Balis Akbel. Balis Jor, Balis. Ես մեծ ամուրը խեք եստե։ Ես մեծ ամուրը խեք եստե։ Ես մարդիկ ստո յոլա տանում են, մեծ ամուրում գնաստե լավ էլ պահում են։ Իրար օգտում են։ Յատ, ձեզելով այլ աշխացերը հատում։ Ալամ, նա ալամ է։ Շտաբոգությունը չէ տարե։ Այն նոր գնա։ Ալիա, դամ գնա։ Չակատ չակատ է բախում եղել։ Սոփելա փարցրելա։ Դան հետա դարձարը մոսից է ծոշ մասը։ Հա, սենս սենս փարցրել է գնացել է արդեն փառուց է գեյ։ Ժողովրդի մի բարքենես կո Էնա նայ այնից պիտի նկարես բայց դները Էդի հետքն է արքելակման Ախպեր մի միլիոն գալիս է Ներնաց է դեսը Դենի չէ Իմ դեմ նայ Արագեր Դա ի՞նչ է Բանցել էս արտոն արդեն ախպեր ինքը ցախով հետ է բրձնում է Դադի չեն էլ բանանը Ավոր ես աստե, էլի, այդ ռազվարոտները միչ է մի հատ մի կողմանից սարդին ես ավարյաների չի պրտիտ։ Հավայսըց նկարի տորմուզիտ։ Աստո մերսը դես սարագայիտ է։
Միանշանակ արագությունն է, արագություն կա։ Նայսի, Մերսեդեսը տեղնա, չէ՞։ Արքելակն է այս։ Ա գնա, բրեժնևը հետևից է գալիս է։